22 թվի հունիսի 29-ի առավոտյան, որ լուր եկա, որ անհայտ կորել են Արաբոջոկատի 81 հոգի, ու այդ օրվանից ես գնացի սաման, 93 թվին թուրքել եմ բերել, տանս մեջ պահել են փոխանակման համար, ասի պետք լինի փոխանակում կանեն, շատ ամեն ինչ արել եմ, բայց ոչ մի արդյունք։ Ամսի 2-ի լույս 3-ի գիշերը գնացել եմ, այս տարի գնացել եմ Ջաբրայիլ, ամսի 29-ին եմ վերադարձել, ես գնում եմ մեր հողուջրի համար, որ մեր երեխեքը սահման կանգնած են, իրանց կողքը լինենք, թիկունք լինենք, 94 թվից ես տարբեր ազգերներ դիմել եմ, բոլորը հրաժարվել են, բացասական պատասխան են տվել ինձ, 2009 թվին ես բնակարանը որպես կացարան, ոչ թե իմ սեփականն, այլ որպես կացարան հատկացրել են ինձ, այսինքն վաղը մյուս օր կարող գան, ասեն վեկաց ռադդ քաշի, քեզանից կարևոր մարդ կա ստեղ, գա ապրի։ 2013 թվին ընտրությունների ժամանակ նախագահական Սերժ Սարգսյանին դիմեցի, ավանում եկել էր հանդիպման, մոտեցա, ասեցի, ասեց ոնց քեզ բնակարան չունես, ասի ոչ, չեն տալի, պատճառաբանելով, որ ես գրանցված եմ այս մեծ տղայի տան վրա, ասում են այնտեղ փայատեր ես, գնա տղուտ տուր դադարան, տուն փայ պահանջի, իր աշխատակազմի ղեկավարին ասեց տվյալները վերցրեք, որ ընկերոջ հարցերը անմիջապես լուծվի իմ հսկողության տակ։ 4 օր հետո զանգեցին, ինձ կանչեցին աշխատակազմ, գնացի, ինչ փաստաթղթեր ուզին, բոլորը տարա ներկայացրի, դե ասին գնացեք, կսպասեք մեր պատասխանին։ 14 օր անցավ, թղթերը որ տարա տապեցի, 14 օր անցավ, 14-րդ օրը զանգեցին, բա պարոն Մովսյան դուք եք, ասի այո ես եմ, բա ձեզ նախագահի աշխատակազմից են ձանգում, դուք դիմում մեջ չեք նշել, ինչ եք ուզում կոնկրետ, բնակարանը թե գումարը, ասի գիտեք ինչ, հատկացնողը դուք եք, որն էլ հատկացնեք ես համամիտ եմ։ Սպասեցի 6 ամիս, ոչ մի պատասխան, գնացի աշխատակազմ, ասին, որ ուղարկել ենք պաշտպանության նախարարություն, գնացի պաշտպանության նախարարություն, բա ուղարկել ենք ՊՆ-ի սոցվարչություն, երկու օր գնացի եկա, միջև դիմումիս պատասխանը գտան, նույն ձևի նշված, որ դուք գրանցված եք ձեր տղայի տան վրա, մենք ի վիճակի չենք, ու աշխատակազմի ղեկավարը, այ ես մենակ դրանից եմ լծված, աշխատակազմի ղեկավարը ինձ ասում է չհասկացա, քաղաքացիական ամուսնություն ես բան արել, երկրորդ կնգանից երեխա ես ունեցել, ու պտի մենք բնակարանով ապահովենք, հա, դա ոնց կարելի է հասկանալ այդ բառերը, մենակ ես եմ նման կարգավիճակում, հենց պաշտպանության նախարարը մեր էլի երկրորդ տին ունի, բոլորին կարելի է, ինչ չի կարելի, հա, սեպտեմբերի 21-ին մոտեցա Սեյրան Օհանյանին, պաշտպանության նախարարին, ասի պարոն Սեյրան, իմ բնակարանի հարցին ինչ ա լինելու վերջը, պես ինչ ասես, սսմնատ մումնաթով, կարող է գիտեք բուջեն լիքնա, տներն էլ ընդես սարքած դրածա, որ բալանները բամձեզ ասեն գնացեք ապրեք, ես իմ երկու երեխեքի հետ միասին, ուժել ես պետությանը
մի հատ բնակարանի օգուտ չեն տվել, որ ափսոսմեն տան։ Ոչ հեռուստացույցուն եմ, ոչ խալազելի ունեմ, ոչ լվացքի մեքենա ունեմ, լույսս մի տարի է անջատած, ես մի տարի առանց լույսի եմ ապրում, մոմի տակ։